Նախորդին ժամը 15:30-ի սահմանում Դիլիջանի թունելի հարևանությամ բախվել են 34-ամյա Արմեն Աթաբեկյանի Opel Vectra-ն եւ 60-ամյա Արշալույս Նավասարդյանի VAZ-2106-ը։ Opel-ի վարորդը տեղում մահացել է, իսկ ուղևորը տեղափոխվել է Սևանի հիվանդանոց, այնուհետև Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նույն օրը ժամը 15-ի սահմանում Երևան-Գյումրի ճանապարհին բախվել են 60-ամյա Աշոտ Մուրադյանի ՈՒԱԶ-ն ու 49-ամյա Վարշամ Հովանիսյանի Opel-ը։ Վերջինի վարորդը հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Վթարի պատճառը մեքենան վարելու ժամանակ Opel-ի վարորդի ինքնազգացողության վատացումն է։ Իսկ ժամը 17-ի սահմանում Տեղեր գյուղից դեպի Աղձ գյուղ տանող ճանապարհին Մոլդովայի քաղաքացի Պրեդա Վասիլին Volkswagen-ով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե արկելապատնեշին եւ մոտ 50 մետր գլխի վայր շրջվելով հայտնվել ձորում։ Վարորդը տեղափոխվել է աշտարակի բժշկական կենտրոն, նրան ավտոմեքենայից դուրս են բերել գյուղացիները։ Վեստոնի ջարդված 5 100 տարվա, ասեցի քշել։ Հլը պայտի։ Այսինքն էդ էլ է, էլի։ Ինչ ջարդված։ Բարական չկա տակ, տորմուզի, այո։ Ինչ չկա։ Կրկին նախորդին ժամը 11:30-ի սահմանում Երևան Մեղրի ճանապարհին բախվել են Իրանի քաղաքացի Մայիթ Սալմանի Բեռնատարն ու Գեղամ Ստեփանյանի VAZ-2107-ը։ Տուժածներ չկան։ Բեռնատարը մոտ 20 տոննա բարձված է եղել, անվադողերը կիսամաշված։ Բաբա մնա թյուր յոլու դուժածան։ Հա։ Յոլու դուժածան։ Լորթուն ի՞նչ լորթուն։ Էդի, էդի։ Նախորդին ճանապարհային ոստիկանները Գյումրիի պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել Շիրակի մարզի Ոսկեհատ գյուղի բնակիչ Ռուստամ Կաժոյանի Mercedes G63-ը։ Նա Երևան-Գյումրի ճանապարհին խախտել է երթևեկության կանոններ այն դեպքում, երբ նշված հատվածում ծառայությունն իրականացրել ճանապարհային ոստիկանները։